Ողջույն ձեզ, սիրելի հետևորդներ, մենք շարունակում ենք Կիրակի օրվա աստվածաշնչային մեր սերտողությունները և քանի որ այսօր նաև կրկնազատիկ է, գիտեք, որ մեծ պահքից հետո, զատկի տոնից հետո սկսվում է հինանց շրջանը և հինանց շրջանի յուրաքանչյուր կիրակի, ինչպես մեծ պահքի կիրակիները ունեն իրենց հատուկ խորհուրդները և ունեն իրենց հատուկ պատգամը մեզ յուրաքանչյուրիս։ Եվ միշտ թեմային անցնելը ես կուզեմ ընդգծել, որ եթե ունեք հարցեր ուղիղ եթերի ընթացքում մեկնաբանությունների մեջ կարող եք ձեր հարցերը ուղղել մեզ։ Կփորձենք եթերի ընթացքում հնարավորինս անդրադառնալ բոլոր հարցերին։ Այսօր նոր կիրակի է կոչվում կամ կոչվում է կրկնազատիկ և այսօրվա խորհրդի հիմքում ավետարանական այն ընթերցանությունն է, ավետարանական այն հատվածն է, որը ներկայացնում է Թովմա առաքյալի պատմությունը։ Բայց մինչև պատմությանը անդրադառնալը ընդգծենք, որ նոր կիրակի է կոչվում, որովհետև Քրիստոսով, Քրիստոսի հարությամբ մենք սկսում ենք նոր կյանք և Քրիստոսի հարությամբ մեր կյանքում ամեն ինչ նորոգվում է։ Կրկնազատիկ է կոչվում այսօրը, որովհետև այսօր կրկնվեց Քրիստոսի հարության ավետիսը իր առաքյալների համար։ Այդ կրկնությունը հարության ավետիսի հենց անմիջապես կապված է այսօրվա ավետարանական հատվածի հետ, իսկ ավետարանական հատվածը մեզ ներկայացնում է Թովմա առաքյալին։ Հիշում եք ավետարանից այն հատվածը կամ այն պատմությունը, որ երբ որ առաջին անգամ Քրիստոս Հարուցյալ Քրիստոս վերնատան մեջ հայտնվեց իր աշակերտներին, այդ պահին Թովմա առաքյալը այնտեղ ներկա չէր։ Թե ինչու Թովմա առաքյալը այնտեղ ներկա չէր, եկեղեցու հայրերը տարբեր բացատրություններ կամ մեկնաբանություններ են տալիս, բայց հիմնական ու ամենակարևոր տեսությունը կամ տեսակետը այն էր, որ Թովմա առաքյալը մի տեսակ ամաչում էր։ Ամաչում էր այն ամենի համար, որ լքեց Քրիստոսին վերջի պահին։ Ամաչում էր այն անորոշությունից, որը ապրեց ոչ միայն ինքը, այլ նաև մյուս առաքյալները ապրեց Քրիստոսի խաչելության այդ ժամանակահատվածում։ Թովմա առաքյալի կերպարը շատ հետաքրքիր է։ Միշտ ինքը ավետարանում թեև շատ նկարագրություններ չկան Թովմա առաքյալի մասին, բայց ինքը իր կերպարով շատ դանդաղկոտ, բայց շատ հաստատակամ մարդ է եղել։ Շատ դժվարությամբ է եկել, որևէ հավատքի մեջ և առհասարակ կյանքում ինչ-որ բանի մեջ հաստատուն կամ ինչ-որ բանի հավատալու ճանապարհին շատ դժվար է եկել, բայց որ հավատացել է, տեսել է և այն ինչ որ ինքը ապրել է ամբողջ կյանքի ընթացքում։ Թովմա առաքյալն էլ մարդկային այս տեսակն է, որը կա յուրաքանչյուրիս, որը նույնպես դրսևորվում է յուրաքանչյուրիս կյանքում։ Այս տեսակ մարդիկ էլ կան։ Թեև Թովմա առաքյալը ավելի շատ մեզանում ընկալվում է որպես թերահավատ, բայց Թովման ոչ այնքան թերահավատ էր, որքան շատ ավելի քաջ հավատացյալի և առաքյալի օրինակ է մեզ ներկայացնում։ Ինչ նկատի ունեմ։ Նայեք, ավետարանում, երբ որ մենք անդրադառնում ենք այս պատմությանը, երբ որ Քրիստոս հարության օրը հայտնվեց իր աշակերտներին, Թովման ներկա չէր։ Թովման այդ պահին վերնատան մեջ չէր։ Եվ երբ որ Թովման հետո հարուցյալ Քրիստոսի վերնատան մեջ առաջին անգամ հայտնվելուց հետո մյուս աշակերտները Թովմա առաքյալին փոխանցում են Քրիստոսի հարության ավետիսը, Թովմա առաքյալը ասում է, որ ես մինչև չտեսնեմ ձեռքերի վերքերը, կողքի վերքերը Քրիստոսի չեմ հավատա և չշոշափեմ չեմ հավատա։ Ու այս մոտեցման համար շատերը Թովմա առաքյալին համարում են կասկածամիտ կամ թերահավատ։ Եվ դրա համար մեկ շաբաթ հետո, հարությունից հետո Քրիստոս նորից հայտնվում է վերնատան մեջ իր աշակերտներին և այս անգամ արդեն Թովմա առաքյալը ներկա էր, դիմում է Թովմա առաքյալին ասելով, որ արի և քո ձեռքերը բեր, դիպչի իմ վերքերին և տես և մի եղիր անհավատ, այլ հավատացյալ։ Իսկ Թովման Քրիստոսի այս հրավերին ընդառաջ ծնկի է իջնում Տիրոջ առաջ և բացականչում Տեր իմ և Աստված իմ։
Կարող ենք մտածել, որ այո, առաջին հայացքից կարող ենք մտածել, որ Թովմա Առաքյալի այս հայտարարությունը, որ մինչև չտեսնեմ չեմ հավատա, սա թերահավատության կամ կասկածամտության նշան է։ Բայց գուցե իրականում ուրիշ բան է տեղի ունեցել։ Թովմա Առաքյալը գուցե կասկածեց, բայց ոչ թե կասկածեց, որ հարություն կարող էր առնել Քրիստոս, այլ կասկածեց իր աշակերտ ընկերների, առաքյալ ընկերների տված ավետիսին։ Ինչու, որովհետև նույն Թովմա Առաքյալն էր, որ այս դեպքերից ընդամենը օրեր առաջ, երբ որ Քրիստոս դեռ նոր պիտի գար Երուսաղեմ, հաղթական մուտքը պիտի լիներ Քրիստոսի Երուսաղեմ, այս դեպքերից առաջ, երբ որ Քրիստոսին ասում են, որ քո մտերիմ Ղազարոսը մահացել է եւ Քրիստոս մտածում է եւ որոշում է կայացնում, որպիսի գա, որպիսի եւ գա Ղազարոսին այցելելու, աշակերտները մյուս առաքյալները Քրիստոսին փորձում են կանխել, ասելով, որ Տեր, այնտեղ քեզ մարդիկ փնտրում են, որպիսի սպանեն։ Ինչպես ես որոշում կայացնում գնալ Ղազարոսի մոտ, եթե հրյա ղեկավարները քեզ են փնտրում։ Եվ այստեղ հայտնվում է հենց Թովմա Առաքյալը հայտարարելով, ասելով, որ եկեք մենք էլ գնանք Քրիստոսի հետ եւ մեռնենք։ Այսպիսի քաջություն եւ այսպիսի արտահայտություն մենք հաճախ չէ որ կլսենք, մանավանդ նաեւ մեր օրերում։ Բայց հանկարծ օրեր անց նույն Թովմա Առաքյալը ասում է մինչև չտեսնեմ չեմ հավատա։ Այսպիսի խոսքեր կամ այսպիսի մոտեցում մենք այսօր շատ ավելի հաճախ կլսենք մեր օրերում։ Բայց ինչպես է լինում մի դեպքում, երբ որ Թովման պատրաստ էր հանուն Քրիստոսի ապրելու եւ հանուն Քրիստոսի մեռնելու, հանկարծ այստեղ կասկածում է։ Գուցե խնդիրը իրականում բոլորովին այլ տեղ է։ Տեսեք, այսօր էլ մենք մեր կյանքի ընթացքում ապրեցինք մեծ պահքը, հարության տոնը նշեցինք, ավետիսը մեկս մյուսի փոխանցեցինք, ուրախացանք ու ոգևորվեցինք այդ ավետիսով։ Բայց որքանով մեր կյանքը արդյունքում փոխվեց։ Իսկ Թովմա Առաքյալը, երբ որ աշակերտներին հանդիպեց եւ իր առաքյալ ընկերները փոխանցեցին Քրիստոսի հարության ավետիսը, Թովմա Առաքյալը նրանց աչքերի մեջ միայն ոգևորություն եւ ուրախություն տեսավ, բայց չտեսավ այն փոփոխությունը, որ պետք էր լիներ նրանց կյանքում, որովհետեւ Թովմա Առաքյալը շատ լավ գիտեր, որ հարության Քրիստոսին տեսնողը պետք է որ ամբողջությամբ փոխված լիներ։ Չի կարող մարդը տեսնել հարության Քրիստոսին եւ մնալ նույնը, եւ Թովմա Առաքյալը սրան հավատում էր։ Ու քանի որ չտեսավ իր ընկերների մեջ այդ փոփոխությունը, ինքը կասկածեց, արդյոք դուք տեսել եք հարության Քրիստոսին։ Եվ Թովմա Առաքյալի այս օրինակը կարևոր է նաև մեզ համար։ Գուցե շատերը մտածեն, որ ամեն դեպքում Թովմա Առաքյալի մեջ կարելի է եւ պետք է տեսնել կասկածամիտ կամ թերահավատ մարդու։ Եթե նույնիսկ այսպես է, ուրեմն այսօրվա խորհուրդը, այսօրվա ավետարանական օրինակը մեզ սովորում է, որ Քրիստոս անընդհատ պատրաստ է մեզ հայտնվելու իր հարության ավետիսը մեզ փոխանցելով մեր հավատքի մեջ հաստատելու յուրաքանչյուրիս։ Եվ Թովմա Առաքյալի օրինակը կարևոր է այսօր, որովհետև մենք ապրեցինք հարության տոնը, ավետիսը ստացանք հարության, շարունակեցինք այս մեկ շաբաթվա ընթացքում եւ առաջիկայում եւս մեկս պիտի դեռ ողջունենք ու մեկս մյուսի փոխանցենք Քրիստոսի հարության ավետիսը։ Բայց որքանով մեր տված ավետիսը դիմացինին համոզիչ կարող է լինել։ Եթե այդ ավետիսը ընդամենը ինձ համար ուրախության, ոգևորության առիթ է եւ իմ կյանքը չի վել դրանից, ուրեմն դիմացինը պիտի ոչինչ չտեսնի եւ դիմացինը պիտի կասկածի, չհավատալով հարությանը։ Հետևաբար շատ կարևոր է այս դասը մեզ յուրաքանչյուրիս, որ եթե մենք հարության ավետիսը ինչ որ մեկի փոխանցում ենք, մենք դեռ առիթ ունենք սրա մասին, դեռ ժամանակ ունենք սրա մասին մտածելու։ Եթե հարության ավետիսը ինչ որ մեկին փոխանցում ենք, անդրադարձ անենք, որքանով այդ ավետիսը հարության Քրիստոս որքանով մեր կյանքը կարող է փոխել եւ որքանով է փոխվել մեր կյանքը, որովհետեւ հավատքի շատ կարևոր է սեփական օրինակը, ոչ թե պարզապես ոգևորությունը։ Ոգևորությունը այսօր կարող է լինել, վաղը կարող է չլինել։ Իսկ Թովմա Առաքյալը, թեև դժվարությամբ, բայց ամբողջությամբ ուսումնասիրելով, ամբողջությամբ հետևելով իրականությանը գալիս է այն հաստատուն հավատքի, որ Քրիստոս հարության Տերն է։ Թեև դժվարությամբ, եւ մենք էլ շատ հաճախ, շատ աստվածային ճշմարտություններին գալիս ենք Թովմա Առաքյալի նման շատ դժվարությամբ,
Բայց կարևոր է, որ այն ինչ որ մենք ձեռք ենք բերում, այդ նույն դժվարությամբ, ինչ որ մենք ձեռք ենք բերում, կարողանանք պահպանել մեր ամբողջ կյանքի ընթացքում հավատարմորեն, այնպես ինչպես պահեց Թովմա Առաքյալը, հանուն որի եւ նահատակության պսակին արժանացավ, հանուն հարության Քրիստոսի, ցավ իր կյանքը եւ ավետարանի քարոզչությանը իրեն նվիրելով ամենտեղ վկայեց հարության Քրիստոսի կենթանի ներկայությունը բոլորի կյանքում։ Ուստի մենք շատ հաճախ ենք այսօր մեկս մյուսի փոխանցում հարության Քրիստոսի ավետիսը, որը իրականում մեծ հաշվով ոչինչ չի ասում, ընդամենը ոգևորություն, ուրախություն եւ անցնում ենք մեր առօրյա կյանքին։ Ուրեմն այսօրվա խորհրդի մեջ ես ավելի շատ ուզում եմ ոչ թե մենք շեշտը դնենք Թովմա Առաքյալը կասկածամիտ էր կամ ոչ, այլ թե շեշտը դնենք նրա վրա, թե որքանով հարության ավետիսը վեց մեր կյանքում եւ որքանով մենք ավելի հաստատակամ եւ ավելի մեր հավատքի մեջ ամրացանք եւ ինչքան ավելի մենք հաստատակամ դարձանք մեր հավատքի մեջ։ Ինչպես ես նորից եմ ուզում ընդգծել, այսօր էլ շատ հաճախ մարդիկ փնտրում են հարության Քրիստոսին։ Այսօր էլ շատ հաճախ մարդիկ կարող են ասել, մինչև չտեսնեմ չեմ հավատա։ Բայց եթե մենք հարության Քրիստոսին փնտրում ենք նրա համար, որպեսզի վստահ լինենք, որ Հիսուս հարություն է առել, ուրեմն մենք երբեք Քրիստոսին չենք բացահայտի եւ երբեք հարության Քրիստոսին չենք տեսնի մեր կյանքում, որովհետեւ հարության Քրիստոս հայտնվեց միայն այն մարդկանց, ովքեր որ պատրաստ էին հանուն իրեն ապրելու եւ հանուն իրեն նահատակվելու։ Թովմա Առաքյալը այդ մարդկանցից մեկն էր, իր աշակերտները այդ մարդկանցից էին, հավատացյալ յուղաբեր կանայք եւ բոլոր այն հավատացյալները, ովքեր որ Քրիստոսին հետևում էին, բոլորին Քրիստոս հայտնվեց։ Քրիստոս չհայտնվեց անհավատներին, չհայտնվեց Պիղատոսին ու Պիղատոսներին, չհայտնվեց քահանայապետներին, հրեա ղեկավարներին։ Մենք մարդիկս հագուցե եւ այդպես էլ կանեինք, եթե մենք լինեինք մարդկային մեր տրամաբանությամբ, կգնայինք հենց Պիղատոսին, քահանայապետներին, կասեինք, այ տեսեք, դուք ուզում եք ինձ վնասել կամ իմ կյանքը խլել, տեսեք, որ դուք չկարողացաք ես հարություն առա։ Բայց Քրիստոս չհայտնվեց, հարության Քրիստոս չհայտնվեց որևէ մեկին, ով իրեն չէր հավատում, առավել եւս իրեն խաչողներին։ Դրանով Քրիստոս հարգեց նրանց ազատությունը, որովհետեւ եթե նման դեպքում Քրիստոս հայտնվեր իրենց ուրիշ բան չէր մնում անելու, պարզապես պետք է հավատային Քրիստոսին։ Բայց այդ հավատքի գալը պիտի լիներ ստիպված, որովհետեւ իրենք տեսան հարության Քրիստոսին եւ ուրիշ տարբերակ չունեին։ Իսկ հավատքը ստիպողաբար չի լինում։ Հավատքը նյութական կամ ապացույցներով չի լինում։ Հավատքի ապացույցը յուրաքանչյուրիս կյանքում մեր սրտում է, մեր մտքում է, մեր գործերի մեջ է, որքանով մենք ապրում ենք։ Թովմա Առաքյալը բնականաբար չէր կասկածում, որ Քրիստոս կարող էր հարություն առնել, բայց Թովմա Առաքյալը կասկածում էր, որ մարդը կարող է հարություն առնել Քրիստոսի հարության ավետիսը լսելով։ Մարդը կասկածում էր, որ մարդը կարող է վերափոխվել, մարդը կարող էր նորովի ապրել կյանքը։ Եվ այդ կասկածները արդարացված են, որովհետև մենք էլ միշտ չի որ վերափոխվում ենք, միշտ չի որ կարողանում ենք մեր կյանքը նորովի ապրել, կարողանում ենք սրբագործված ու մաքրագործված կյանքով ապրել։ Միշտ չի որ Քրիստոսի հարության ավետիսը պարզապես ոգևորությունից բացի մեր կյանքը կարող է փոխել։ Եվ Թովմա Առաքյալի կասկածը այսօր փոխանցվում է մեզ յուրաքանչյուրիս։ Գուցե մենք էլ առիթ ունենանք այս նույն կասկածը վերապրելու, որքանով մենք մեր կյանքը կարող ենք ապրել նորովի Քրիստոսի հարության լույսով եւ հավատքով։ Մենք հավատում ենք Քրիստոսի հարության խորհրդին, որովհետեւ Աստված սեր է։ Իսկ եթե դու ինչ որ մեկին սիրում ես, դու ուզում ես, որ նա ապրի։ Եվ սիրո ամբողջ առաքելությունը եւ բովանդակությունը այդ կյանքի մեջ է, ոչ թե մեռնելու։ Հետևաբար Քրիստոս մեզ սիրում էր եւ ինքը հարություն առավ, որպեսզի մենք կարողանանք ապրել եւ մեր կյանքը վերանորոգել հարության հույսով եւ հարության հավատքով։ Թովմայի պատմությունը մեզ համար ամենակարևորը այս թերահավատության եւ սեփական անձի ինքնակնության, սեփական վերանայելու, մեր գործերը վերարժևորելու կոչ է այսօր յուրաքանչյուրիս։ Մենք հավատում ենք Քրիստոսի հարությանը։ Այդ հավատքը ինչ է մեզ տալիս,
Արդյոք մենք կարող ենք մեր կյանքը վերափոխել նույն այդ հավատքով, թե պարզապես մենք պիտի ուրախանանք, որովհետև 48 օր պակ պահեցինք, ի վերջո հաղորդություն ստացանք, դուրս եկանք պահքի այդ սգավոր շրջանից եւ մենք հիմա կարող ենք վայելել կյանքը։ Եթե մեր ուրախությունը, հարության ուրախությունը այսքանով է ամփոփվում, այսքանի մեջ է ամփոփվում, ուրեմն մենք այդպես էլ պահ չպահեցինք եւ հարության տոնն էլ չտոնեցինք։ Իսկ եթե հարության տոնը մեր կյանքում ինչ որ բան իրականում փոխեց, ուրեմն մեր տված ավետիսը յուրաքանչյուր մարդու սրտին եւ հոգուն կխոսի։ Թովմա Առաքյալի հետ կապված շատ գեղեցիկ մի ավանդազրույց կա, որ կուզեմ ձեզ բոլորիդ ներկայացնել, ըստ որտեղ նույնպես դրսևորվում է Թովմա Առաքյալի կերպարը իբրև մարդու։ Եվ իմիջայլոց պիտի ընդգծենք, որ բոլոր առաքյալների 12 առաքյալների օրինակը եթե մեր աչքի առաջ անցկացնենք, ամեն առաքյալ, յուրաքանչյուր առաքյալ ուներ շատ հստակ բնավորություն, ամեն մեկը իրեն յուրահատուկ բնավորությունը, եւ ամեն մեկը յուրահատուկ էր իր այդ բնավորությամբ, իր ընկալումներով ու իր պատկերացումներով։ Թովմա Առաքյալը ըստ այդ ավանդազրույցի Թովմա Առաքյալին հարուցյալ Քրիստոս պատվիրում է, որ գնա Հնդկաստան, որ այնտեղ քարոզչություն իրականացնի։ Իսկ Թովմա Առաքյալը հրաժարվում է, կրկին դանդաղում է, կրկին մտածում է, կրկին երկմտում է։ Եվ հանկարծ Երուսաղեմ է գալիս մի հնդիկ վաճառական, ով ուզում է Հյուսոն վարպետներ գտնել, որպեսզի տանի իր թագավորի համար պալատ պիտի կառուցվի։ Հիսուս հայտնվում է այս հնդիկ վաճառականին եւ ասում է, որ ես մի Հյուսոն ծառա ունեմ եւ ես կարող եմ իրեն քեզ վաճառել։ Եվ հնդիկը հետո եւ Հիսուս Թովմա Առաքյալի տեղն է ցույց տալիս։ Թովմա Առաքյալին այս հնդիկ վաճառականը գալիս է հանդիպում է ասելով, որ Հիսուսը քո տերն է, ասում է այո, իմ տերն է, ասում է քո տերը քեզ վաճառել է ինձ, պիտի հետս գաս Հնդկաստան։ Եվ Թովմա Առաքյալը ստիպված արդեն գնում է Հնդկաստան այս վաճառականի հետ։ Թովմային թագավորը մեծ գումար է տալիս Հնդկաստան, որով որ պիտի Թովմա Առաքյալը պալատ կառուցի։ Իսկ Թովմա Առաքյալը ամբողջ այդ գումարը բաժանում է աղքատների։ Երբ որ ժամանակը անցնում է եւ թագավորը հետաքրքրվում է արդյոք պալատը պատրաստ է թե ոչ, Թովմա Առաքյալը ասում է այո, պատրաստ է, բայց դու այդ պալատը չես տեսնի։ Ասում է ինչպես թե չեմ տեսնի։ Ասում է այո, դու այդ պալատը կտեսնես քո մահից հետո միայն երկնքի արքայության մեջ։ Թովմա Առաքյալի այս պատգամը կամ այս օրինակը մեզ յուրաքանչյուրիս երկնքի արքայության մեջ գանձեր դիզելու, հավատքի մեջ հաստատուն եւ հավատքի մեջ համառ լինելու լավագույն օրինակն է։ Ուրեմն կրկնազատիկի այսօրվա խորհուրդը յուրաքանչյուրիս առաջնորդում է այս մտածումով անդրադառնալու մեր կյանքին, որքանով թերահավատությունը իմ կյանքում հիմնավորված է, որովհետև շատ հաճախ մինչև այսօր էլ չէ մարդիկ կան, որ ասում են մինչև չտեսնեմ չեմ հավատա, որովհետև մարդիկ դեռ շարունակում են հետևել այն սուտին, որ հորինեցին քահանայապետներն ու հռոմեացիները ասելով, որ աշակերտները եկան եւ հարուցյալ Քրիստոսի մարմինը գերեզմանից տարան։ Մինչև այսօր էլ շատերը փնտրում են Հիսուսի մարմինը։ Եվ այդ նշանակում է այդ սուտը, որը հորինեցին քահանայապետները այն ժամանակ արդարացնելով իրենց, շարունակվում է ապրել նաև յուրաքանչյուրիս կյանքում, շարունակվում է նաև ապրել այսօր։ Այսօր էլ շատ հաճախ մարդիկ ասում են, ես չեմ հավատում Քրիստոսի հարությանը, բայց ես կարող եմ լինել լավ մարդ։ Ոչ մեկ չի հերքում, որ որևէ մեկը կարող է չհավատալ Քրիստոսի հարությանը, բայց կարող է լինել լավ մարդ։ Այս դեպքում փորձեք լինել լավ մարդ, բայց Աստծուն իզուր մի տվեք։ Որովհետև Քրիստոսի հարուցյալ Քրիստոսի մարմինը կարող է փնտրել եւ գտնել նա, ով իրականում հավատում է Քրիստոսի հարությանը։ Ուստի պետք չի, որ քահանայապետների այդ սուտը մեր կասկածամտության, մեր թերահավատության արդյունքում այսօր էլ շարունակի ապրել եւ շարունակի մեզ առաջնորդել, որտեվ հարուցյալ Քրիստոսի մարմինը փնտրելու կարիք չկա, որտեվ Քրիստոս միշտ մեզ հետ է եւ եթե մենք մեզ համարում ենք քրիստոնյա, մկրտված, Քրիստոսի եկեղեցու անդամ, մենք այդ մարմինն ենք, բոլորս միասին Քրիստոսի մարմինն ենք։ Եվ եթե մենք ուզում ենք Քրիստոսին տեսնել, Քրիստոսի մարմինը գտնել, յուրաքանչյուրս մեր կողքին պիտի նայի, մեր հոգու մեջ, մեր սրտին պիտի նայի։ Մենք ենք, բոլորս ենք Քրիստոսի մարմինը։ Եվ տա Աստված, որ մենք այս առաքելության մեջ հարության, հավատքով եւ լույսով հաստատուն եւ զորավոր լինենք։ Հիմա
Եթե կարելի է կանդրադառնանք նաև ձեր հարցերին, որ այս ընթացքում մեզ ուղղել եք, բայց մինչ այդ նախորդ մեր եթերի ընթացքում մնացած երկու հարցի կուզեմ անդրադառնալ, որոնց մենք չհասցրեցինք այն ժամանակ անդրադառնալ։ Առաջին հարցը հետևյալն է. ինչ է էկումենիզմը եւ արդյոք մեր եկեղեցին ընդգրկված է էկումենիկ շարժման մեջ։ Էկումենիզմը դա միջազգային եկեղեցիների, համաշխարհային եկեղեցիների մի տեսակ խորհուրդ է, որտեղ որ համախմբվում են բոլոր քրիստոնյա եկեղեցիները ընդհանուր գլոբալ հարցերի շուրջ երկխոսելու եւ ընդհանուր աշխարհում տիրող մարտահրավերների շուրջ լուծումներ միասին համատեղ քրիստոնեական սիրով լուծումներ գտնելու։ Էկումենիկ շարժումը չի ենթադրում, որ որևէ եկեղեցի պետք է ընդունի մեկ ուրիշ եկեղեցու դավանանքը կամ իր սկզբունքները պիտի դավաճանի։ Ամեն մեկը իր սկզբունքներով, իր դավանանքներով, պարզապես սա համագործակցության մի ընդհանուր դաշտ է, որտեղ մեր եկեղեցու ղեկավարները, եկեղեցու պետերը համախմբվում են երկխոսելու, համախմբվում են աշխարհը մտահոգող տարբեր մարտահրավերների դեմ միասին դիմակայելու եւ մեր հայ առաքելական եկեղեցին այո ընդգրկված է եւ մասնակից է էկումենիկ շարժմանը։ Հարցը հետեւյալն է. արդյոք հաղորդություն կարելի է ստանալ չորեքշաբթի կամ ուրբաթ օրերին։ Ես չգիտեմ ինչի հատուկ նշել ենք չորեքշաբթի ուրբաթ օրերին, նույն հաջողությամբ կարելի է հարցը տալ երկուշաբթի, երեքշաբթի կամ հինգշաբթի օրերին, բայց եթե նկատի ունենք այս օրերը, այս կարանտինի շրջանը, երբ որ կիրակի օրերը պատարակները փակ են լինում եւ մարդիկ չեն կարողանալու եկեղեցիներում հաղորդություն ստանալ, ապա այո, կարող եք։ Առհասարակ այս արտակարգ իրավիճակի պայմաններում հնարավոր է, որ չորեքշաբթի եւ ուրբաթ օրերին ստանաք հաղորդություն եւ ցանկացած օր շաբաթվա։ Պարզապես եթե հարցը հնչում է այսպես, որքանով առհասարակ կարելի է չորեքշաբթի ուրբաթ օրերին հաղորդություն ստանալ, էլի արգելված չէ, բայց գիտեք նախընտրելի է, որ մարդը եթե պիտի հաղորդություն ստանա եւ անկախ այս իրավիճակից, եթե չկա այս արտակարգ իրավիճակը, եթե նախկինի պես եկեղեցիները ծառայում են բաց, պատարակները լինում են բաց եւ մարդիկ կարողանում են մասնակցել պատարակներին, ճիշտ է, որ անպայման հաղորդություն ստանալ հենց պատարակների ժամանակ, պատարակին մասնակցելով ստանալ սուրբ հաղորդություն, ոչ թե շաբաթվա մեջ, երբ որ ցանկանաս, որոշես կամ սիրտը ցանկանա, գաս եկեղեցի հաղորդություն խնդրես։ Շաբաթվա մեջ ցանկացած օր կարելի է հաղորդություն տալ հիվանդ մարդկանց, զինվորականներին, հղի կանանց, երեխաներին, որոնք հատուկ այսպես պատրաստվածության դժվարություն ունեն սպասելու կամ ժամանակի առումով ունեն որոշակի սահմանափակումներ, բայց եթե որևէ խնդիր չկա, մարդը առողջ է, մարդը որևէ դժվարություն կամ որևէ անհանգստություն չունի, ուրեմն ճիշտ է, որ պատարակներին մասնակցելով ստանալ հաղորդություն, թեև նորից եմ ընդգծում, շաբաթվա մեջ որևէ օր հաղորդություն ստանալու հատուկ արգել գոյություն չունի։ Հարցը, որ ուղղել են մեզ, հետևյալն է, որքանով է ճիշտ կամ սխալ, երբ մեր զատիկը տոնվում է մինչև Տիրոջ գերեզմանից լույս հանելը։ Երևի թե նկատի ունեք այն, որ Երուսաղեմում Քրիստոսի հարության տոնը նշում են, այս տարի նշվեց մեզանից մեկ շաբաթ հետո, տարբեր տարիներին կարող է մեկ շաբաթը փոփոխվել, օրերը փոփոխվել, կարող է նույնիսկ օրը համընկնել, պարզապես պատճառը գալիս է նրանից, այստեղ ճիշտ ու սխալի հարց չի, պատճառը գալիս է նրանից, որ Երուսաղեմում մեր հայ առաքելական եկեղեցին առաջնորդվում է հին տոմարով, այսինքն հին տոմարով իրենց մոտ էլ ապրիլի 12-ին էր զատիկը, այսօր հին տոմարով այնտեղ ապրիլի 12, այսինքն թե մենք թե իրենք զատիկը նշում ենք նույն օրը, պարզապես մենք հաշվարկ անում ենք, մեր եկեղեցին առաջնորդվում է այստեղ նոր տոմարով, Երուսաղեմում առաջնորդվում է հին տոմարով, այստեղ ճիշտ ու սխալի հարց չկա եւ այն, որ մենք այսօր զատիկը նշում ենք մեկ շաբաթ առաջ իրենցից եւ լույսը հանելուց առաջ, բնավ դա չի խանգարում զատիկի խորհուրդը լիարժեք վերապրելու եւ զատիկը նշելու, մեկը մյուսի հետ կապ չունեն, նույն այդ լույսը, զատկական լույսը մենք էլ այստեղ ճրագալույցի պատարակներին է, որ բաշխում ենք մարդկանց։ Ինչու Աստված ընտրեց Իսրայելին, ինչու այդ հողը հատուկ առանձնացվեց։
Եթե մենք նկատի ունենք տարածքը, ապա տարածքը անմիջապես կապ ունի Իսրայելի ժողովրդի հետ, որը որ Աստված իբրև խոստացված երկիր ի սկզբանե պատգամել էր, որ պիտի Աբրահամի սերնդին փոխանցվի։ Իսրայելի Աստված ազգերի մեջ, ժողովրդների մեջ ընտրեց Իսրայելի ժողովրդին, Հակոբի սերնդին, որտեղից որ նաև այս անուն է, ով ուներ 12 որդիներ, ովքեր որ ունեին մեկ Աստծո գաղափարը եւ հավատում էին մեկ Աստծո, կռապաշտ չէին, եւ Աստված ընտրեց այս ազգին որպես օրինակ մյուս ազգերի համար, այնպես չէր որ Աստված ընտրեց այս ազգին, մյուսներին մոռացավ կամ մյուսներին պակաս էր սիրում կամ մյուսներին ավելի քիչ էր սիրում։ Պարզապես Աստված այս ազգի միջոցով իր հայտնությունը տվեց ամբողջ աշխարհին եւ խոստացված ավետյաց երկիրն էլ այն հատվածն էր, որտեղ որ հետագայում պետք է ծնվեր Քրիստոս, Մեսիան, Փրկիչը եւ նաև խաչվեր եւ հարություն առներ։ Հաջորդ մեզ ուղղել է հեռուստադիտողը, խնդրում ենք ասել 5 կտակարանի որ կետերն են, որ պետք է հիմա եւս պահել։ Ես չգիտեմ 5 կտակարանի կետեր ասելով ինչ նկատի ունեք, եթե տասնաբանյա պատվիրանները կամ 5 կտակարանյան պատվիրանները նկատի ունեք, ապա բոլորն էլ պիտի պահել այսօր։ Պարզապես Քրիստոս մեր գործը շատ ավելի հեշտացրեց։ Եթե ի սկզբանե կային 5 կտակարանում 600-ից ավել պատվիրաններ ու պատգամներ, ապա հետագայում Մովսեսի ժամանակ այդ բոլոր պատվիրաններն ու պատգամները խտացվեց տասնաբանյա պատվիրանի մեջ, որպեսզի մարդկանց շատ ավելի հեշտ լինի հետևելու Աստծո պատգամներին եւ Աստծո պատվիրաններին։ Իսկ Քրիստոս այդ 10 պատվիրանները ամփոփեց մեկ պատվիրանի մեջ։ Սիրիր քո Տեր Աստծուն քո ամբողջ հոգով, քո ամբողջ սրտով եւ սիրիր քո ընկերոջը, քո դրացուն, ինչպես ինքդ քեզ։ Այս ամբողջ 10 պատվիրանները ամփոփված են այս սիրո պատգամի մեջ, Աստծո նկատմամբ սիրո եւ մարդու նկատմամբ սիրո, որովհետեւ եթե տասնաբանյա պատվիրաններն էլ դուք նայեք, տասնաբանյա պատվիրանների կեսը վերաբերում են մարդ եւ Աստված հարաբերությանը, մյուս կեսը վերաբերում են մարդ եւ մարդ հարաբերությանը։ Հետեւաբար 10 պատվիրանների մասին, եթե 10 պատվիրանների մասին է խոսքը, ուրեմն մենք բոլորն էլ պիտի պահենք այս սիրո պատգամով եւ աստվածային սիրո օրինակով։ Ավետարանականները մեր առաքելական եկեղեցու քույրերն են համարվում, թե ոչ։ Եթե նկատի ունեք քույր եկեղեցի, իհարկե ոչ։ Մենք ավետարանականների հետ ոչ մի առնչություն չունենք եւ ավետարանականները որևէ առնչություն չունեն հայ առաքելական եկեղեցու հետ, առավել եւս մենք քույր չենք եւ որևէ կերպ համագործակցության եզրեր չունենք։ Որքանով կապ ունի Թովմա առաքյալի այս պատմությունը Սուրբ Հաղորդության խորհրդի հետ։ Թովմա առաքյալի պատմությունը կապ չունի Սուրբ Հաղորդության խորհրդի հետ։ Ես չգիտեմ ինչ նկատի ունեք հարցը ձևակերպելով, բայց Սուրբ Հաղորդության խորհրդին մոտենալու ամենակարևոր պայման այնքանով կարող է կապ ունենալ, որ Սուրբ Հաղորդության մոտենալու ամենակարևոր պայմանը, որ կարողանանք մեկ այդ կասկածը թերահավատությունը մեզանից վանենք եւ հաստատակամորեն Քրիստոսի հարուցյալ Քրիստոսին հավատալով մոտենանք Սուրբ Հաղորդությանը։ Իսկ ավետարանական կոնտեքստով ոչ մի կապ չունի Սուրբ Հաղորդության խորհրդի հետ։ Հաջորդ հարցը ինչ է նշանակում Աստված երկնքում է, արդյոք երկինք բառը փոխաբերական իմաստով է եւ նշանակում է յուրաքանչյուրից ներսում։ Այո, միանշանակ, Աստված ամենուր է։ Եվ Աստված երկինք ասելով մենք կոնկրետ տեղանք կամ կոնկրետ վայր նկատի չունենք։ Աստված ամենուր է եւ որտեղ որ Աստված ներկա է, ինչպես որ մենք շարականագիրն է ասում, երկիրը երկինք դարձրիր, երբ որ նկատի ունի Քրիստոսի աշխարհ գալը, երբ որ Քրիստոս եկավ աշխարհ, այս երկիրը, այս աշխարհը դարձավ երկինք։ Երկինքը փոխաբերական իմաստով այն վայրն է, որտեղ բնակվում է Աստված։ Ինչու են շատ հաճախ մարդիկ, հատկապես Աստծո նկատմամբ հավատք ունեցող մարդիկ, երազում տեսնում սատանային, դա ինչ որ նշան է։ Առհասարակ ոչ մի նշան չէ։ Ես չգիտեմ ինչու են մարդիկ, առավել եւս հավատացյալ մարդիկ երազում տեսնում սատանային, բայց սա ոչ մի նշան չէ, ոչինչ չի նշանակում եւ առհասարակ երազներին ընդհանրապես պետք է ուշադրություն դարձնել եւ կարեւորել։ Ինչպես է հանվում լույսը, երևի նկատի ունի
Քրիստոսի գերեզմանի հարության տաճարի Քրիստոսի գերեզմանի լույսը, որը երեք ճրագալույցին հանվեց իտես հավատացյալ ժողովրդի։ Իրականում լույսը հանում են հույն եւ հայ հոգեվորականները, ինչպես եթե դուք երեք հետևեցիք ուղիղ եթերով հերարցակվում էր եւ տեսաք, որ թեև այնտեղ էլ հավատացյալների ուխտավորների մասնակցությունը արգելված էր, բայց հայ եւ հույն հոգեվորականները կատարեցին լույսի այս արարողությունը եւ այդ լույսը դուրս հանեցին Քրիստոսի գերեզմանից, այդ լույսը խորհրդանիշն է հարուցյալ Քրիստոսի լույսի, բայց այնտեղ եթե մենք նկատենք, որ այդ լույսը երկնքից հրաշքով իջնում է եւ այրվում է կանթեղներ, իրականում այդպես չէ։ Ինչքան էլ շատ այսպես ուղղափառ մտածող մարդիկ կարող են հակադարձել եւ ասել, թե ինչպես եք, որ մարդիկ հավատում են ախր դրան, մարդիկ շատ են ոգևորվում այդ երևույթով։ Խնդիրը այդ երևույթի մեջ է եւ հավատքը դրա հետ բացարձակ կապ չունի։ Շատ հստակ է, որ այնտեղ կանթեղներից է վառվում այդ լույսը եւ հետո բաշխում հավատացյալ ժողովրդին եւ նաեւ առասպել է այն, որ միայն հույն հոգևորականն է այդ լույսի արարողությանը մասնակցում, նաև հայերն են հավասար իրավունքով մասնակցում լույսի այդ արարողությանը։ Այս լույսի խորհուրդը կապվում է Գրիգոր Լուսավորչի հետ, ով 7 տարի Երուսաղեմի հարության տաճարի կողքը քարայրում ճգնելուց հետո որոշում է մոտենալ Քրիստոսի գերեզմանին եւ այս լույս շարականը երգելով հանկարծ հրաշքով հարության տաճարի բոլոր կանթեղները վառվում են։ Այնտեղ տարբերություն չի դրվում, ով որը ում կանթեղն է, բոլոր, թե դրսի, թե ներսի, գերեզմանի ներսում, թե գերեզմանի դրսում, բոլոր կանթեղները վառվում են եւ մարդիկ բոլորը ականատես են այս հրաշքին եւ ոչ թե ընդամենը 1-2 հոգեվորական, ով Քրիստոսի գերեզմանում են այդ պահին, այսինքն հրաշքը իրական է այն դեպքում, երբ որ բոլորն են այդ հրաշքին ականատես եւ Քրիստոսի եւ այդ լույսը երկնքից է իջնում, թե ոչ, մեր հավատքի հետ բացարձակ կապ չունի, որովհետեւ այստեղ մեր պաշտամունքը լույսի հանդեպ չէ, մեր պաշտամունքը հարուցյալ Քրիստոսի հանդեպ է ու մենք այդ լույսի մեջ ընդամենը տեսնում ենք աստվածային լույսի խորհուրդը։ Մենք հայերս հաջորդ հարցը այսպեսին է, մենք հայերս ում հետևորդներն ենք, անկեղծ ասած ես չգիտեմ ում հետևորդներն ենք ասելով ինչ նկատի ունի, հարցը ուղղողը հոգևոր իմաստով, էթնոսի առումով, մենք ինչ որ մեկի հետևորդները չենք, մենք հայերս մեր առաքելական եկեղեցու հետևորդներն ենք, մենք հայերս մեր ազգային ինքնության, ազգային պատկանելիության հետևորդներն ենք, որ կարծում եմ պիտի միշտ կարողանանք ամուր ու անաղարտ պահել։ Ինչպես կարելի է մտերիմի հետ խոսել Աստծո մասին, եթե իրեն հետաքրքիր չէ, յուրաքանչյուրին ժամանակ է պետք, սակայն երկար սպասելը միայն վնասում է եւ խորացնում դիմացինի սխալները։ Իրականում, եթե մարդուն հետաքրքիր չէ, կարծում եմ, որ պետք է չէ խոսել այդ մարդու հետ, որովհետև սա այն դեպքն է, երբ որ ավետարան ասում է մարգարիտներդ խոզերի առաջ շաղ մի տուր, որովհետև եթե մարդուն հետաքրքիր չէ, պարզապես ասել մի բան, որ ինքը պիտի չլսի եւ պիտի անտեսի եւ նույնիսկ ծաղրի, իմաստը որն է։ Մանավանդ ավետարանական պատմությունների, ավետարանական պատգամների, Աստծո խոսքի մասին, եթե մենք մտածելու լինենք, որ շատ ցանկանում ենք, որ մեր այս մտերիմին, մեր հարազատին փոխանցենք Աստծո խոսքը, այդ առաջի ու ամենակարևոր պայմանը մեր սեփական օրինակն է։ Պարտադիր չի անպայման խոսքերով դա լինի, որովհետև շատ հաճախ այդ խոսքերը մարդիկ կարող են իբրև դատապարտություն իրենց անձի ընդունել եւ ընդհանրապես խստասիրտ դառնալ ու չլսել։ Ամենակարևորը պարզապես շատ սիրեք, շարունակեք սիրել անկախ ամեն ինչից, շարունակեք այդ սերը այդ մարդու նկատմամբ դրսևորել, այն ինչ որ արեց Քրիստոս մեզ հետ, որովհետև Քրիստոսի ամենակարևոր օրինակը իր սերն էր, իր անմնացորդ սերն էր, առանց պայմանների սերն էր յուրաքանչյուրիս նկատմամբ։ Սա էր, որ մեզ ստիպեց Քրիստոսին լսելու, Քրիստոսին հետևելու եւ նրա խոսքերը պահելու։ Ոչ թե Քրիստոս եկավ մեզ ուղղակի դաս տալու կամ ինչ-որ բաներ սովորեցնելու։ Քրիստոս եկավ այդ սերը մեզ փոխանցելու։ Եվ դա է պատճառը, որ մենք այսօր ի պատասխան Աստվածային այդ սիրո պատրաստ ենք նրա խոսքին լսելու, նրա խոսքը հետևելու։ Ուստի ամենակարևոր պայմանը սեփական օրինակն է։ Այդ ավետարանական խոսքերը, ինչ որ դուք ուզում եք դիմացինին բացատրել, փոխանցել, նախ դուք դա ապրեք եւ դա ցույց տվեք դիմացինին ձեր իսկ օրինակով։ Վստահ եմ, որ սա
իր համար ինքը այս ամենի նկատմամբ անտարբեր չի գտնվի եւ հետո նաեւ անդրադարձ կունենա այս ավետարանական ճշմարտությանը։ Ինչ կասեք այն մարդկանց, ովքեր մեր օրերում իրենց մարգարե են կոչում։ Մարգարեներ մեր օրերում չկան։ Քրիստոս եղավ մարգարեությունների լրումը։ Եվ մարգարեները ովքեր էին, Աստծո պաշտոնյաներ էին, դա պաշտոն էր հին կտակարանում, որի հիմնական առաքելությունը մարդկանց Աստծո կամքը, Աստծո խոսքը փոխանցելն էր։ Եվ եթե կհիշեք հին կտակարանյան մարգարեների առաքելությունը, այդ էր, որ Աստված ասում է այսինչ մարգարեին գնա թագավորին կամ ժողովրդին այսինչ կամ այնինչ բանը ասա, զգուշացրու եւ այլն։ Իսկ մարգարեների հիմնական պաշտոնը եւ նպատակը մարդկանց Աստծո կամքի թելադրություններ, Աստծո կամքը փոխանցելներ։ Նաև մարգարեները իրենց առաքելության մեջ անդրադարձել են Քրիստոսի գալստյանը, այսինքն մարգարեները նաև կանխատեսել են Քրիստոսի գալուստը, բայց ոչ թե որպես գուշակ, մարգարեները գուշակներ չեն եւ սա ամենասխալ պատկերացումն է, որ կարող է լինել այսօր մեր օրերում։ Մարգարեների ամենակարևոր առաքելությունը այն էր, որ իրենք Քրիստոսի գալուստը կանխատեսել են, բայց բոլորը Քրիստոսի գալստյան մասին խոսել են այնպես, որ ասես հենց հիմա է, այսինքն իրենք ներկայի մեջ են խոսել։ Իրենք խոսել են այնպես, որ իրենց ժամանակ այդ պահին տեղի ունեցող իրադարձություն է դա։ Այսինքն իրենք ոչ թե ապագան են գուշակել, այլ ներկայի մեջ տեսել են Աստծո ներկայությունը, ներկայի մեջ տեսել են Քրիստոսի ներկայությունը։ Եվ եթե դուք մարգարեությունները հետևեք եւ ուշադիր կարդաք, կտեսնեք, որ միշտ անտեղ հիմնականում մեսիական մարգարեությունները ներկայով է գրված, ոչ թե ապագայով կամ ապառնիով։ Այսինքն սա նշանակում է, որ մարգարեների համար Քրիստոսի ներկայությունը, Աստծո ներկայությունը մեր կյանքում միշտ իրական է եւ միշտ ներկայ է Աստված յուրաքանչյուրիս կյանքում։ Այսօր մարգարեներ չկան։ Այն մարդիկ, ովքեր որ իրենց մարգարե են կոչում, ես անկեղծ ասած շատ խիստ կկասկածեմ, բնականաբար չասեմ, որ ես յուրաքանչյուր նման ձևակերպում մերժում եմ եւ չեմ հավատում, երբ որ մարդը ինքը իրեն մարգարե է կոչում։ Ինչու ավետարանական եկեղեցին մեզ քույր չէ եւ որն է նրանց սխալը։ Գիտեք, ես խոսում եմ ավետարանական եկեղեցու մասին, որը գործում է Հայաստանում։ Հայաստանում գործող ավետարանականները շատ հաճախ հենց իրենց ամենամեծ սխալը հոգեվորսությունն է։ Մեկ երկրորդը որևէ առնչություն չունեն իրենք հայ առաքելական եկեղեցու։ Մենք բոլորովին տարբեր ենք եւ շատ սխալ է այդ հարցը, որ ասում են թե որտեղ է մեր նմանությունը։ Մենք ոչ մի նմանություն չունենք, մենք տարբեր ենք ավետարանական եկեղեցուց եւ միայն նրանով, միայն այն օրինակը եթե բերելու լինեն, որ ավետարանականները 7 խորհուրդներից ընդամենը 2-ն է որ ընդունում են։ Այն էլ դեռ հարց է որքանով դա ընդունում են։ Այսինքն ավետարանականները չունեն առաքելական շարունակականությունը եւ ժառանգությունը եւ Հայաստանում ամենամեծ խնդիրը, որ շատ հաճախ մենք ականատես ենք լինում, հոգեվորսությունն է, որ իրենք իրականացնում են, ինչը աղանդին բնորոշ երևույթ է։ Հոգեվորսությունը նկատի ունեմ։ Իսկ եթե նույն բանն ենք քարոզում, մենք բնավ նույն բանը չենք քարոզում։ Այդ ամենամեծ սուտն է նաև, որ այսօր շատ հաճախ շրջանառվում է տարբեր կրոնական կազմակերպություններից մարդիկ կամ այնտեղ եղած մարդիկ ասում են, բայց չէ որ նույն ավետարանն են քարոզում, նույն բանի մասին ենք խոսում բոլորս։ Իրականում այդպես չէ։ Կարող ենք, ինչպես օրինակ ասենք, երկու տարբեր մարդիկ կարող են նույն նախադասությունը արտաբերել, բայց տարբեր շեշտադրումներով։ Այստեղ խնդիրը անպայման ավետարանի քարոզչությունը կամ ավետարանը ճիշտ ցիտելու մեջ չէ, ավետարանական այս կամ հատվածը որքանով մարդը ճիշտ ձևակերպեց կամ ճիշտ արտաբերեց կամ ոչ, այստեղ այն շեշտադրումներն են, որ մեկնաբանությունների մեջ արվում են եւ պատասխանատվության հարցն է, որը որ շատ կարեւոր է։ Այնպես որ մենք նույն բանը չենք քարոզում։ Ճիշտ է արդյոք աղոթելիս հարազատի համար մեղքերի թողություն խնդրելը։
Գիտեք, եթե մենք մեր հարազատի համար մեղքերի թողություն ենք խնդրում, մենք պիտի հասկանանք, որ մեր խնդրելով չէ, որ Աստված այդ մարդուն պիտի ների։ Ամեն մարդ ինքը իր համար պիտի թողություն խնդրի իր մեղքերի համար, եւ Աստված միայն այս դեպքում է ներում։ Պարզապես դրանով կարող ենք անել, ոչ մի հակա քրիստոնեական բան չկա այս երևույթի մեջ։ Կարող ենք հանգիստ խնդրել մեր հարազատի համար, որ Աստված ներիր, բայց այդ խնդրանքի մեջ կարևոր է նաեւ այն շեշտադրումը, որ այդ մարդու համար մենք խնդրում ենք սիրտը փափկի, ինքն էլ առիթ ունենա ապաշխարելու, ոչ թե անպայման ինքը ոչինչ չանի եւ մենք խնդրում ենք Աստված պարտավոր է մեր աղոթքը լսել եւ այդ մարդուն ներել։ Նման բան չկա։ Պարզապես եթե դա մեր սիրո արտահայտություն է այդ մարդու նկատմամբ, ուրեմն բնական է, նորմալ է եւ որևէ դժվարություն կամ որևէ խոտելի բան չկա դրա մեջ։ Հաջորդը այսպիսին է. Եթե իմ ներկայությամբ խոսք է գնում գուշակների, վաղ չափողների մոտ այցելելու եւ նրանցից բժշկվելու, ինչպես պետք է անել։ Ինչքան հնարավոր է փորձեք այդ մարդկանց հետ պահել այդ մտքից, որովհետեւ դա մարդուն գուցե շատ կոպիտ, բայց կամ խիստ հնչի, բայց գուշակների, բախտագուշակներին դիմելը նշանակում է հույսը կտրել Աստծուց։ Արդյոք պարտադիր է քրիստոնյայի համար մոմ վառելը։ Իհարկե ոչ, պարտադիր չէ։ Եվ սա շատ հայտնի ճշմարտություն է ու նոր բացահայտում չէ։ Մոմ վառելով քրիստոնյա չեն դառնում։ Եկեղեցին մոմ վառելու տեղ չէ։ Մոմ վառելը ընդհանրապես ավանդույթ է, որը կարելի է պահել, կարելի է չպահել։ Եկեղեցի գալու ամենակարևոր պայմանը, ամենակարևոր նպատակը սուրբ հաղորդություն ստանալն է, սուրբ պատարակներին մասնակցելը եւ սուրբ հաղորդություն ստանալը։ Հաջորդ հարցը ինչու են քահանային կոչում Տեր, որովհետև քահանան Տեր է այն հոտին, որը որ հանձնված է իր հովությանը։ Տերը նկատի ունենք պատասխանատու եւ քահանան նաեւ այդ իրեն հանձնված հոտի համար է Աստծո առաջ, նրանց մեղքերի համար է Աստծո առաջ, ոչ միայն իր, այլ նաեւ այդ մարդկանց իր հոտի մեղքերի համար է Աստծո առաջ պատասխանատու։ Այստեղ պատասխանատվության հարցն է, հոգատարության, զոհաբերության, որ հոգևորականը իբրև Տեր իր համայնքի պետք է որ պատրաստ լինի իր կյանքը տալու, զոհաբերվելու եւ հոգ տանելու իր համայնքի, իր հավատացյալ հոտի համար։ Այս է նշանակում Տեր լինելը։ Աշխատանքի բերումով հաճախ եմ շփվում մարդկանց, այդ թվում երեխաների հետ, ովքեր ընտանիքում լուրջ խնդիրներ ունեն եւ միմյանց նկատմամբ սերը երկրորդ պլան է մղված։ Ինչ կարող եմ ես անել նրանց համար։ Շատ պետք է սիրեք այդ երեխաներին։ Առաջին հերթին եւ այն ինչ որ դուք կարող եք այդ պահին անել, ինչը պետք է այդ պահին անել։ Ինչքան հնարավոր է շատ սիրեք, շատ մեծ ուշադրության կենտրոնում պահեք եւ այդ սերը գուցե ձեզ հնարավորություն կտա նաև խոսելու այդ երեխայի ծնողների սրտերին եւ նրանց հետ։ Բնականաբար հասկանալի է, որ այսպես ստիպողաբար չեք կարող որևէ ընտանիք մուտք գործել, գուցե այդ մարդիկ թույլ չտան, բայց ձեր սերը, ձեր հոգացությունը լավագույն այն լայն բացված դուռը կարող է լինել, որով դուք կարող եք ձեր օրինակով փոխել այդ ընտանիքում մթնոլորտը։ Հաջորդ հարցը ներելիս պատասխանատվություն ենք վերցնում դիմացինի հանդեպ, ինչպես պետք է դրսևորենք մեր այդ պատասխանատվությունը։ Ամենակարևոր պայմանը այն է, որ պիտի պատրաստ լինեք, որ այդ մարդը նորից կարող է նույն սխալը գործել ձեր հանդեպ եւ նորից դուք արդյոք պատրաստ եք այդ մարդուն ներելու եւ ներելու միշտ, ինչպես որ Քրիստոս մեզ ասաց, ոչ թե 7 անգամ, այլ 70 անգամ 7։ Հետեւաբար ամենամեծ պատասխանատվությունը սա է։ Պատասխանություն այդ մարդուն անկախ ամեն ինչից սիրելու, շարունակել այդ մարդուն նույն կերպ վերաբերվելու եւ այդ մարդուն ընդունելու այնպեսին, ինչպեսին որ կա։ Սա ամենամեծ պատասխանատվությունն է, որ պիտի ընդունենք։ Հրեաները ընդունում են Քրիստոսին, իբրև հավաքականություն հրեաները իբրև ազգ այսօր Քրիստոսին չեն ընդունում, բայց շատ հրեաներ կան, որ քրիստոնյա են։ Խնդրում եմ խոսեք տարբեր լեզուներով աղոթքի մասին, ինչ կարծիք ունի հայ առաքելական եկեղեցին լեզվախոսության մասին։ Բնականաբար կարծում եմ ինքներդ էլ գիտեք, որ հայ եկեղեցին այն լեզվախոսությունը, որը մենք տեսնում ենք տարբեր աղանդների մոտ, հոգեկալստական,
ավետարանական աղանդների մոտ, կյանքի խոսքաղանդի մոտ, այս լեզվախոսությունը ըստ էության ոչ մի կապ չունի Աստվածաշնչի հետ եւ միանշանակ հակառակ է քրիստոնեության։ Բնականաբար մեր եկեղեցու դիրքորոշումը այդպիսին է։ Իհարկե թեման շատ ծավալուն է, բայց եթե փորձենք հնարավորինս պարզ եւ հակիրճ անդրադառնալու այս թեմային, ընդգծեմ մի քանի կարևոր բան։ Նախ առաջինը, եթե լեզվախոսություն քարոզող այս տեսակ նկատի ունեմ այդ տարբեր հնչյուններով բարբաջանքը, որ ոչինչ չի նշանակում կամ ոչ մի այսպես լեզվի գիտական լեզվի չի համապատասխանում, լեզվախոսություն, այս տեսակ լեզվախոսությունը ըստ էության հենց հակառակ է կամ հակադրվում է Պենտեկոստեի խորհրդին, որտեղ Պենտեկոստեի ժամանակ, երբ որ Սուրբ Հոգին հրեղեն լեզուներ տեսքով իջավ առաքյալների վրա, առաքյալները խոսում էին ընկալյալ եւ արկա տարբեր ազգերի լեզուներով, այսինքն հստակ լեզուներով, պարսկերեն, հունարեն, եբրայերեն, ասորերեն, տարբեր լեզուներով, որ այդ պահին գոյություն է, այսինքն նրանք տարբեր հնչյունների բարբաջանք չէր, որ Պենտեկոստեի ժամանակ առաքյալները աղոթում էին կամ էքստազի մեջ ընկած ինչ-որ բառեր էին, ինչ-որ հնչյուններ էին բարբաջում։ Եվ գործ կառաքելոցը շատ հստակ այդ մասին վկայում է, ասելով, որ այնտեղ ներկա էին տարբեր պարթևներ, մարեր, իլամացիներ, ովքեր որ զարմացած էին, թե այս անկիրթ գալիլեացիները, առաքյալները, ինչպես է որ խոսում են իրենց մայրենի լեզվով եւ լեզվախոսության հիմնական նպատակը ամբողջ աշխարհում տարբեր ազգերի լեզուներով ավետարանի քարոզչությունն էր։ Հիմա նույն Պողոս Արաքյալն է ասում, եթե դուք օտար լեզուներով այսպես էքստազի մեջ ընկած խոսում եք եւ մեկը մտնի ձեր եկեղեցի եւ տեսնի այս վիճակը, կասի ցնորված եք։ Եվ այդ մարդիկ երբևէ չեն հավատա եւ չեն հասկանա այն ինչ որ դուք ասում եք եւ բնականաբար քրիստոնյա չեն դառնա այդ մարդիկ, ընդհակառակը մենք այդ կերպ մարդկանց քրիստոնեության նկատմամբ շատ ավելի այսպես վանող վերաբերվում կսերմանենք։ Հետեւաբար մյուս կարևոր բանը, երբ որ այս աղանդները ընդգծում են եւ հատկապես շեշտադրում են, որ իբր թե Սուրբ Հոգի ունենալու նշանը լեզվախոսություն է, սա էլ ամենամեծ սուտն է եւ ավետարանական կեղծիքը, որ ներկայացնում է, որովհետեւ նույն Պողոս Արաքյալը մեզ ասում է, որ կան տարբեր շնորհներ եւ այդ շնորհ եւ թվարկում է շնորհները լեզուներ խոսելու, թարգմանելու, բժշկելու, վարդապետություն անելու, բայց այդ շնորհները Աստված ինքն է տալիս ամեն մարդու, ինչպես որ ինքն է կամենում։ Հետևաբար Սուրբ Հոգի ունենալու նշանը մենակ լեզվախոսությունը չի, ինչպես որ շատ հաճախ մարդիկ ասում են, եթե դու լեզուներ չես խոսում, դու Սուրբ Հոգի չունես, սա ամենամեծ սուտն է։ Հենց նույն ավետարանն է մեզ վկայում այդ մասին, որ Աստված ինքն է որոշում ում ինչ շնորհ տա։ Եվ եթե հիմա մենք ասում ենք, որ Տեր Աստված ինձ տուր անպայման լեզուներ խոսելու շնորհ, մենք բռնանում ենք Սուրբ Հոգուն։ Իսկն մենք գուցե Սուրբ Հոգին մեզ ուրիշ շնորհ է ուզում տալ, եւ դա պիտի ինքը որոշի, ոչ թե մենք պարտադրենք կամ ստիպենք մեզ ինչ շնորհ է հարմար, ըստ այդը մենք Սուրբ Հոգուց պահանջենք։ Հետևաբար հայ առաքելական եկեղեցու համար լեզվախոսության շնորհը հետեւյալն է։ Տեսեք, ամեն մարդ չի, որ ունի լեզուներ խոսելու շնորհ։ Օրինակ, ես ինքս օտար լեզուներ շատ դժվարությամբ եմ սովորում, բայց կան մարդիկ, ովքեր որ ինչքան դյուրությամբ, ինչքան հեշտությամբ կարող են օտար լեզուներ սովորել։ Այդ մարդիկ լեզուները խոսելու շնորհ ունեն։ Ես չունեմ այդ շնորհը, ես էլ ունեմ ուրիշ շնորհ։ Բայց ամեն մարդ ունի իրեն յուրահատուկ շնորհը, որ Աստված է, որով ինքը օժտվել է Աստծուց եւ Աստծո կամքով, եւ մենք չէ որ որոշում ենք, թե մեզ ինչ շնորհ պիտի տա։ Մեր գործը, որ մեզ տրված շնորհը կարողանանք բացահայտել եւ գործադրենք։ Հաջորդ հարցը հետեւյալն է. Հավատքների խմբերով մենք մոլորվում ենք, ինչ կասեք սրա մասին։ Գիտեք, ցավոք սրտի տարբեր են այսօր, տարբեր աղանդներ, տարբեր կրոնական կազմակերպություններ մեզանում գործում են, ամենակարևոր պայմանը, եթե որևէ կերպ, որևէ հարց ունեք, շատ ավելի կարևոր է եւ ճիշտ է, որ դիմեք հայ առաքելական եկեղեցու, դիմեք հոգեվորականի ձեր բոլոր հարցերով, որովհետեւ տեսեք, նույն այդ աղանդավորական խմբերում ներգրաված մարդիկ էլ բոլորն էլ ունեն նույն հոգեվոր հարցերը, ինչպես որ նույն հայ առաքելական եկեղեցի եկող յուրաքանչյուր հավատացյալ, բոլոր մարդիկ ունեն նույն հարցերը։ Այստեղ կարևորը թե դու քո հարցը ում ես տալիս եւ ինչպես են քո հարցին պատասխանում։ Եվ այստեղ շատ կարևոր է նաեւ մեկ ուրիշ բան,
Բացի այն, որ քո հարցին պատասխանում են, շատ կարևոր է որքանով դու ինքդ վերլուծում ես, որքանով բանական է, տրամաբանական է, որքանով ընդունելի է, թե չէ ամեն ինչ չէ, որ ձեզ ասվում է, իբրև հարցի պատասխան պետք է այսպես 100% ճշմարտություն իբրև այդպեսին ընդունեք։ Մեզ համար 100% ճշմարտությունը հիմնականում ավետարանը եւ ավետարանական ճշմարտություններն են։ Հիմա շատ հաճախ ես էլ մեր հավատացյալներին ասում եմ, որ պետք չէ որ ամեն դեպքում դուք ինձ հետ համաձայնեք, պետք չէ որ դուք ինձ հետ միշտ համակարծիք լինեք, որովհետև ես էլ հնարավոր է որ սխալվեմ, եւ եթե ինչ որ բանում կամ ինչ որ հարցում դուք համաձայն չեք, մենք կարող ենք քննարկել, մենք կարող ենք միասին ընդհանուր հայտարարի գալ, եւ հետեւաբար այստեղ շատ կարեւոր է մենք եթե ունենք հարցեր, այդ հարցերի սխալ տեղում, այդ հարցերի պատասխանները սխալ տեղում փնտրողներն են, որ ցավոք սրտի ընկնում են տարբեր կրոնական կազմակերպությունների ճիրանները։ Հետևաբար երևի թե այսօրվա հարցերը այսքանն էին, Եվ հա, եւս մեկ հարց, որ հերոստատողը մեզ ուղղել է, հետեւյալն է. Ինչ է նշանակում հոբ երանելի այս խոսքը, ողորմեցեք ինձ բարեկամներ, քանզի Տիրոջ ձեռքը ինձ դիպավ։ Այստեղ հոբը նկատի ունի իր բարեկամներին, ովքեր որ եկել էին այդ դժվարության ու իր փորձությունների մեջ իրեն մխիթարելու, իր երեք այն բարեկամները, ովքեր որ իբր թե եկել էին իրեն օգտակար լինելու, իրեն մխիթարելու։ Եվ հոբի այս խոսքը, եթե համառոտ ներկայացնելու լինենք, հոբը ի պատասխան իրեն մեղադրող այս բարեկամների, ովքեր որ ինչպես ես ընդգծեցի, իբր թե եկել են իրեն մեղադրելու, բայց անընդհատ հոբին ուզում էին ասել, որ դու մեղք ես գործել, դրա համար Աստված քեզ այսպես պատժում է։ Հոբը ընդվզում էր, ասելով, որ ոչ, ես ոչ մի վատ բան կամ վատ արար թույլ չեմ տվել, ես չեմ հասկանում ինչի է այս փորձությունները, բայց հոբի ամբողջ համբերությունը, առաքինությունը հենց կայանում էր նրանով, որ ինքը երբեք չբողոքեց Աստծո դեմ։ Այլ ընդհակառակը իր բարեկամները իր նկատմամբ անողոք գտնվեցին եւ արտաքինից թվում էր թե բարեկամները եկել իրեն մխիթարելու, Աստված էլ իրեն պատժել էր, բայց ըստ էության Աստված հոբի հետ էր միշտ եւ հոբը դա տեսնում էր, թեև չէր կարողանում իր բարեկամներին դա ցույց տալ, բայց հոբը միշտ դա տեսնում էր, որ Աստված միևնույն է անկախ այդ փորձություններից ու դժվարություններից իր հետ է եւ դրա համար հոբը ասում է իր բարեկամին, որ ինձ նկատմամբ ողորմած գտնվեք, որտեղ միշտ Աստված ինձ հետ է։ Եվ այս նույն օրինակը կամ այս նույն պատգամը մեզ յուրաքանչյուրիս է վերաբերում, որտեղ մենք էլ փորձությունների ու դժվարությունների մեջ շատ հաճախ մտածում ենք, որ Աստված մեզ լքել է։ Ընդհակառակը, հենց փորձությունների ու դժվարությունների մեջ է, որ Աստված միշտ մեզ հետ է։ Պարզապես դա շատ կարևոր է, որքանով մարդիկ մեզ հետ կլինեն կամ ոչ, որքանով մարդիկ մեզ չեն դատապարտի կամ քննադատի։ Այսօր է շատ տարածված օրինակ է, մի քիչ դժվարություններ, մի քիչ փորձություններ ու մենք միանգամից մտածում ենք, որ կարող ենք այս մարդուն, որ փորձությունների մեջ է, դասեր տալ կամ խրատներ տալ։ Երբեմն մարդկանց խրատն ու դասը պետք չէ, ընդհանրապես այդ մարդկանց պետք է ողորմած գտնվել այդ մարդկանց նկատմամբ։ Դժվարության, փորձության մեջ մարդուն ամենահեշտն է ասել, գիտեք, այ դու այսպիսի վիճակում հայտնվեցիր, որտեղ այսինչ կամ այնինչ սխալը արեցիր։ Այս ամենահեշտն է, որ մենք կարող ենք անել, բայց մենք դրանով այդ մարդու ծանր վիճակը չենք կարող թեթևացնել։ Կարող ենք սիրել այդ մարդուն, ընդունել այնպեսին ինչպես որ կա։ Սա ամենակարևոր պայմանն է, որ պիտի անենք։ Այս այն ողորմությունը, ինչ հոբը փնտրում էր իր բարեկամների մեջ։ Եվ հաջորդ վերջին հարցը գուցեև արդյոք կարող է սիրո դրսևորում լինել պարզապես չզայրանալը։ Կարող է լինել, բայց եթե ես չեմ զայրանում, դա դեռ չի նշանակում, որ ես սիրում եմ։ Միանշանակ չէ, որ ասենք, եթե ես այսինչ կամ այնինչ իրավիճակում չզայրացա այսինչ մարդու վրա կամ այսինչ իրավիճակում, ես սիրում եմ։ Միանշանակ այդպես չէ եւ երբեմն չզայրանալը կարող է անտարբերության դրսևորում լինել, այնպես որ սիրո հակառակը ատելությունը չէ, սիրո հակառակը անտարբերությունն է։ Երևի թե այստեղ պիտի մենք ուշադրիր լինենք։ Մեր այսօրվա հարցերը կարծեք թե այսքանով սպառվեցին, ես ուզում եմ շնորհակալություն հայտնել ամենքիդ հետևելու համար այսօրվա մեր եթերին, հուսամ մենք եկող շաբաթ եւ հինգշաբթի եւ կիրակի օրերին նորից առիթ կունենանք հանդիպելու ուղիղ եթերում։ Շնորհակալություն եւ Աստված պահապան ամենքիդ։